Ես երազանք ունեմ, որ մի օր Հայաստանը, որ խեղդվում է անարդարության եւ ճնշման տոթից, կվերածվի ազատության ու արդարության երկիր, որտեղ մտավորականը, հոգեւորականը, բարերարն ու ազգային գործիչը չեն լինի բանտերում կեղեքված, այլ հնարավորություն կունենան լծվելու պետականաշինության գործին։ Այո, հայը հաղթելու է, ձեռք ձեռքի, իր միասնությամբ, հայրենիքում եւ սփյուռքում։ Այն միասնությամբ, որից վախենում է մեր թշնամին եւ վախենում են նրա կամակատարները մեր պետության ներսում։ Կիրովականը ընդհանուր իմ համար երազանքների քաղաք է։ Մի անգամ ասել եմ, բայց այստեղ էլ եմ ուզում ասեմ, ամեն անգամ անցնելով Կիրովականով ես միշտ երազել եմ, մտածել եմ այն Հայաստանի մասին, որը մենք բաց ենք թողել, որը կարայինք ունենայինք, ինչի մասին ենք երազում։ Այն Հայաստանի, որը որ գիշեր ցերեկ աշխատելու է վերականգնի իր քաղաքները։ Որովհետև եթե մեր երկրի երրորդ քաղաքը ամեն 7-8 տարին մեկ բնակչությունը իջնում է, մարդիկ գնում են Հայաստանից, ինչ ենք մենք ուզելու մեր երկրի փոքր գյուղերի համար։ Մեր ցանկությունը աշխատանքով ապահովելն է մեր քաղաքին, ոչ միայն Վանաձորին, Վանաձորը այդ Լոռվա մարզի քարշող ուժն է, շարժիչ ուժն է։ Եթե մենք կարողանանք ստեղծել այնպիսի տնտեսական միավոր, նենց մեր տնտեսությունը զարգացնենք, որ Վանաձորում զբաղվածության հարցը փորձենք լուծել, ես վստահ եմ, որ Լոռվա մարզը կդադարի լինել ամենաաղքատ մարզերից մեկը, ու մենք այն հին ժամանակների նման որպես կենտրոն կգանք այս քաղաք ու կվայելենք մեր քաղաքը։ Համոզված եմ, որ բոլոր մեր նախաձեռնություններն ու գործերը հաջողությամբ են պսակվելու, որովհետև մեր գործը արդար է, ձեր ասած խոսքով հույս եւ հավատ ենք բերելու եւ պատահական չի, որ մեր ձևով շարժման կողքին այսքան մեծ հասարակության ներկայացուցիչների քանակ կա եւ համոզված եմ, որ այդ քանակը գնալով ավելանալու է։ Վանաձորը ու ընդհանրապես այս շրջապատը պետք է պետությունը այս նենց չի չունի պետությունը միջոցներ, նենց չի հայ բիզնեսմենները թույլ են։ Ուղղակի պետք է բոլորի հետ ոչ թե կռվել, այլ բարիշ բոլորին բերել, ասել դու ես համայնքով դու ես զբաղվում, ես համայնքով դու ես զբաղվում։ Փող դիր, հիմնարկ սարքի, մարդիկ գործի տեղ ունենան, որ մի տեղից էլ հանեն, ասենք մի բան եղավ հանեն, ուրիշ գնալու տեղ ունենան։ Մեր առաջարկը Հայաստանի համար էս է։ Ամեն ինչ լավ կլինի, եթե մարդիկ ապրուստ ունենան։ Հիմա մեր մոտ մի հատվածում գյուղը այդ ձևի կառուցվել է ու ճանապարհը լրիվ վնասվել է։ Ջրմուղը իր հերթին է հաթաթան է այդ քարերը, իր գործը արել, սենց ուգարոկներով նույն ձևի տեղը դրել, вообще սելավաջրերը իրանց գործն են արել, այդ ամենը նրանից է, որ հիմնավոր ձևով չի կատարվում շինարարական աշխատանքները։ Եթե հնարավոր է, ձեր ձևերով միջամտեք այդ գործին, հա, ձեր ասածը։